Երեկ կեսգիշերին դերասանուհի Ռոզա Դավթյանն իր մայրիկի մասնակցությամբ մի քանի հրապարակումով է հանդես եկել։ Մայրիկը խոհանոցում պատրաստում է, իսկ Ռոզա Դավթյանը հումորային հրապարակումներ անում այս ընթացքից։ Դերասանուհու մայրիկն անկեղծանում է՝ նշելով, որ աղջիկը այլ կերպ է խոսում իր սկեսուր մայրիկի հետ և այլ կերպ խոսում իր հարազատ մայրիկի հետ։ Նա հարց է տալիս Ռոզային՝ արդյոք Մարիային, սկեսուր մայրիկին, թե իրեն է ավելի շատ սիրում, ինչին ի պատասխան դերասանուհին ասում է, որ երկուսին էլ հավասար սիրում է։ Բա ի՞նչ ես սարքում։ Հենց սենց գցել եմ։ Ի՞նչ ես սարքում։ Սարքում եմ պիրոգ։ Ինչո՞վ։ Սիրտդ ինչով որ ուզի։ Լավաշով։ Հումորով ում եք նման։ Մայրիկիս։ Այս, այս, այս զրզմփա։ Այս անջատի։ Զրզմփա ապարատը բերել ա, որ պիրոգ սարքի։ Ուզում եք ռեցեպտն ասեմ, դուք էլ սարքեք։ Կասես նամ գաղտնիքները։ Չէ։ Կարակառության անգամ եմ տենում, որ ձյորկեն։ Որ հարկ է մեջը։ Հետո հինգ հատ ձու ա ստեղ լցրել։ Այդ կարագը լցնելու ես սրա մեջ։ Հետո կարագը ավելացրեցինք ինչին։ Ա, խոսա, մա։ Ես չգիտեմ ռեցեպտը, դու պիտի ասես։ Ձվին, կադրս ինչ փչացնում ա, ձվին ու ինչին։ Պեսակին, հետո ձեթ ու կարագ։ Ու ստեղ մաման ինչ-որ ճաշ ա պատրաստել, այդ ճաշն ա ավելացնելու։ Ինչ ա այդ ճաշի մեջ, ինչ ա։ Բան, քացախ խնձորի։ Մի րոպե, ինչ է, սմետանը քացախ ա։ Չէ, հիմա քացախ ենք ավելացնում։ Բայց էս ինչ ա, սմետանը ինչ։ Սոդա։ Սոդա, բա մածուն։ Մի դդաղել մածուն։ Ու հիմա է քացախ։ Վա, այդքան քացախ ո՞ր լցրեցիր։ Մամ, հետո ինչ ես պատրաստում։ Ասա։ Ասեմ, որ մայրիկի հետ ոնց ես խոսում, մամայի հետ ոնց։ Հիմա ես ես գցեմ մեջ։ Գցի։ Ասում եմ, Մարիա, քուրիկ, բա հետո։ Իսկ մամային է, մամա, շուտ արա, ասա։ Այ։ Դե ասա հետո։ Ավելացրեց սմետան մածուն կոլաբորացիան։ Всё, հիմա հարում ենք ու դնենք դուխովկա, բալյուր։ Իբր ինքն ա սարքում, էլի սաղ ռեցեպտը ես ասեցի։ Հիմա խնձորն ավելացնում ենք պիրոգին։ Ով ինչ կարա սարքում ա։ Արդեն ուշ ա։ Կարող ես խնձոր պետք ա վերջում շարենք։ Ոչ։ Մամ, էս ինչ ա։ Մամ, դե խոսա։ Մամ, ինչ ա էս։ Աղցան։ Այո։ Ինչով։ Սորտով։ Ծիրանի կուտ, դե չիր, սալորի ու ծիրանի, վառացա, հա, ու խնձոր, չէ՞։ Այո։ Լավ, հələ պատրաստ լինի, ցույց կտամ։ Մամ, ընտիր ա եղել, բոլոր խոսքերս հետ եմ վերցնում։ Հավասար սիրում եմ։ Շատ-շատ լավ, այսա ուտեմ, մի հատ էլ տենց ասեմ ոնց էր։ Ենք պատրաստում։ Սա մեր պատրաստի արդյունքներն են։ Այսօր կփորձեմ և կասեմ իմ կարծիքը։ Բայց շատ լավ նախամոր ա եղել։ Ընտիր ա եղել, խմորն էլ շատ լավ է։ Բոմբչկա է, փորձել ա պետք։ Ու ստեղ պատրաստել ենք արդեն, նենց եմ ասում, պատրաստել ենք, պատրաստել Նապոլեոններ ընտիր, սպասում ենք մի քիչ փափկի ու թռչնի կաթ։ Թռչնի կաթը երկու դիզայնով ենք արել, ընտիր ա, ես փորձել եմ կրեմը։ Այսքան խմորով պատրաստելու ենք հաց։ Թուղթը դնել չստացվեց, նենց որ կդիմենք ուրիշ մեթոդների։ Ձիթապատ ունենք։ Հիմա խմորը պետք է տեղադրենք մեջը։ Ու ավելացնում ենք սեմուչկաներ հացի վրա։ Ու տեղափոխում ենք գազօջախ։ Դնում ենք հիմա արդեն գազօջախը, ինչքան է, 200-ի տակ ա միացրել։ Եվ սպասում ենք։ Մեր հացը պատրաստ է, արդեն հանում ենք։